Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Օգոստոսի 13-ին ժամը 22:45-ից օգոստոսի 14-ի ժամը 07:05-ը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Բասարքեչարի շրջանի, Յուխարի շրջա եւ Դավալի շրջանի Արազդեյեն բնակավայրերի ուղությունից գնդակոծել են Քելբաջարի շրջանի, Մոլլա Բայրամլի եւ Սադարակի շրջանի Հեյդարաբադ գյուղերի մոտ գտնվող ադրբիջանական դիրքերը, կիրառելով տարբեր տրամաչափի հրացկային զենքեր։ Ադրբիջանական բանակի ստորաբաժանումներն այդ ուղություններով դիմել են համարժեք պատասխան գործողությունների, ասվում է Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Ադրբիջանի եւ Հայաստանի միջև կայուն խաղաղության հաստատման ուղղված ջանքերը զոհ գնացին Հայաստանի միտումնավոր լարվածության սրման եւ ռևանշիզմի քաղաքականությանը եւ այսօր կանգնած են լուրջ մարտահրավերների առաջ։ Այս մասին ասված է Ադրբիջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Չնայած 2022 թվականի դեկտեմբերին իր առաջին անհաջողությանը, Հայաստանը կրկին փորձում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը վերածել քաղաքական, ռազմական և տեղեկատվական մանիպուլյացիայի գործիքի։ Հիշեցնենք, որ Հայաստանը մի երկիր է, որը շուրջ 30 տարի անտեսել է 1993 թվականին ընդունված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը եւ անվտանգության խորհրդի նախագահի մի շարք հայտարարությունները, որոնք պահանջում էին օկուպացիոն ուժերի ամբողջական, անհապաղ եւ անվերապահ դուրսբերում Ադրբիջանի տարածքներից, նշել են արտգործնախարարությունում։ Արևմտյան Ադրբիջանի համայնքը հայտարարություն է տարածել Էդմոն Մարուկյանի «Սով էթնիկ զտում, ցեղասպանություն, արտահայտություններ պարունակող անհետետ հայտարարությունների առնչությամբ»։ Հայտարարության մեջ ասվում է, որ հայ քաղաքական գործիչները, դիվանագետները, ովքեր հպարտանում են Ադրբիջանի դեմ 30 տարի շարունակ իրականացված օկուպացիայի, էթնիկ զտումների քաղաքականությամբ, 100 հազարավոր ադրբիջանցիների իրենց հայրենի հողերից արտաքսմամբ, ինչպես նաև ամպարտելի հայկական բանակով հայրենական պատերազմից հետո կոկորդիլոսի արդյունքներ են թափվում։ Արևմտյան Ադրբիջանի համայնքը հիշեցնում է Մարուկյանին, որ հենց նրա երկիրներ, ով 30 տարի անտեսել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը եւ հերքել դրանց գոյությունը, այն որ այժմ Հայաստանն ու Էդմոն Մարուկյանը հույսները կապում են անվտանգության խորհրդի ողորմության հետ, ոչ այլ ինչ է, քան երեսպաշտություն, ընդգծվում է հայտարարության մեջ։ Մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել Ադրբիջանի հետ տեղական արտադրության կան գործանիչի վերաբերյալ։ Այս մասին ԱՀԱԲ-ին տված հարցազրույցում ասել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը։ Նա ասել է, որ Թուրքիան այս հարցում համաձայնության կգա նաև այլ երկրների, այդ թվում Պակիստանի հետ։ F-35-ը մեզ չտվեցին, այսպիսով նրանք մեզ դրթեցին կառուցել մեր սեփական ինքնաթիռը։ Կարելի ասել, որ նրանք նույնիսկ մեզ լավություն արեցին։ Նախարարի խոսքով բարեկամ և եղբայրական երկրներն աշխատում են ԿԱԱՆ-ի հետ կապված նախագծում գործընկերներ դառնալու ուղղությամբ։ Համաձայն Պաշտպանության նախարարի կողմից հաստատված 2023 թվականի պատրաստության պլանի ցամաքային զորքերում, առանձին համազորային բանակում, ռազմաօդային ուժերում, այլ զորատեսակներում եւ առանձին զորամասերում, ինչպես նաեւ հատուկ նշանակության ուսումնական հաստատություններում տեղի ունեցել նորակոչիկների զինվորական երթման հանդիսավոր արարողությունը։ Այս մասին հայտնել են Ադրբիջանի պաշտպանության նախարարությունից։ Արարողություններին մասնակցել են նահատակների ընտանիքների անդամները, զորավասերի հրամանատարությունը, տեղական գործադիր իշխանության և հասարակության ներկայացուցիչներ, վետերաններ, զինվորների ծնողներ։ Հանդիսավոր արարողությունների ընթացքում ելույթ ունեցողները նորակոչիկներին խորհուրդ են տվել հավատարիմ լինել հայրենիքին, պետությանը և Գերագույն գլխավոր հրամանատարին, ծառայել օրինակելի, խորությամբ ուսումնասիրելով զենքի և տեխնիկայի գաղտնիքները, մշտապես կատարելագործել իրենց մարտունակությունը, ճշգրիտ և ժամանակին կատարել հրամանատարական կազմի հրամաններն ու ցուցումները, ցանկացած պահի պատրաստ լինել մարտի հանուն հայրենի հողերի պաշտպանության։ ԱՊՀ-ի գլխավոր քարտուղար Սիրգեյ Լեբեդևը փակված է հայտարարել ԱՊՀ-ի երկրների երկրորդ խաղերը։ Այս մասին հայտնում է 10-ը։
Անկախ պետությունների համագործակցության դրոշը հանդիսավոր կերպով հանձնվել է 2025 թվականին Ադրբիջանում կայանալիք խաղերի կազմկոմիտեին։ Խաղերի պաշտոնական դրոշի հանձնամը ներկա են եղել Բելարուսի Հանրապետության փոխվարչապետ Իգոր Պետրիշենկոն և Ադրբիջանի Հանրապետության փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, քամին, հարավ, արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 24-29, ցերեկը 37-40 աստիճան տաքություն։ Որոշ տեղերում օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 41-42 աստիճան։ Ադրբիջանի մարզերում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն ցերեկը որոշ բարձր լեռնային շրջաններում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 23-27, ցերեկը 35-40, որոշ տեղերում 42-43 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 18-23, ցերեկը 29-34 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդում սպասվում է 30-35, Աղդամում, Ֆիզուլիում 39-40, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 36-38, Լաչինում և Քելբաջարում 27-30 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM